Գյումրիում հունվարի 12-ին կատարված սպանությունը հետաքննելու համար Մոսկվայից ժամանած քննչական հատուկ հանձնաժողովի անդամները Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի տեղակալ Պաշտպանության բանակի գեներալ Արկադի Բախինի գլխավորությամբ վաղ առավոտից տեղում են. Նրանք հանդիպեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հետ, այնուհետ կայացավ փակ խորհրդակցություն, որի ընթացքում հստակեցվեց քննության վարման հետագա կարգը։ Այս մասին Սեյրան Օհանյանը չի մանրամասնում, սակայն նշում է, որ լինելու է համակողմանի քննություն։ Քրեական գործի ընթացքում ամեն ինչ կբացահայտվի, ասենք ամեն ինչ կախված է, թե կասկածյալը ինչ կասի և ինչպես կբացատրի այդ իրողությունը, բայց այն, որ հետևական կերպով միջև վերջ կհասնենք և մեղավորները կամ մեղավորը կպատժվեն, անչափ կպատժվեն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը ցավակցելով սպանվածների հարազատներին միաժամանակ նշում է, որ գյումրեցիները պահպանել են հանգստություն, չեն տրվել հուզումների և չեն գնացել օրենքով արգելված գործողությունների։ Ռուսский народ не виноват, что Пермяков совершил такой поступок. Я думаю, он что-то хотел, там у него что-то не получилось, потом со страху начал стрелять, вошел в азарт, какой-то испорченный, непорядочный негодяй, подонок. Ձերբակալված Պերմյակովն արդեն նախաքննական ցուցմունքներ է տալիս չի հերքում կատարվածը սրանով հանդերձ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը ընդգծում է, պետք չէ մինչև հետաքննության արդյունքի հրապարակումը եզրակացություններ անել։ Մանրամասնությունները կպարզվեն, եկեք այսօր առանց քննության կամ առանց նախաքննության որևիցե մի, ասենք, տեսակետ չարտահայտենք, կարծում եմ, որ յուրաքանչյուր այսպիսի դեպքերի շրջանակներում մեղավորների շրջանակ լինում են, անհատը, նրա շրջապատը, կոլեկտիվը, որտեղ որ այդպիսի բան է ձևավորվել, ամիջական, ասենք, այն ղեկավարները, ովքեր աշխատել են տվյալ զինծառայով հետ, քրեական ողջ գործընթացը այդ անունը կպարզի։ Этого Пермякова обязательно накажут, наши будут его судить, он у нас здесь сядет в тюрьму обязательно и получит свое, а с россиянами надо дружить, они наши близкие друзья. Գյումրիում կատարվածը պետք չէ քաղաքականացնել, ոչ միայն անհրաժեշտ չէ, այլևս Սեյրան Օհանյանի նաև տեղին չէ։ Տեղին չէ սա քաղաքականացնել և տեղին չէ սրա մեջ ինչ-որ փնտրել մեր հարաբերությունների մեջ ինչ-որ վատթարացում, որտեվ Ռուսաստանի Դաշնության հետ մենք բավականին բարձր մակարդակի, քաղաքական մակարդակի հարաբերություններ ունենք, քաղաքական երկխոսություն ունենք, մանավանդ որ չափազանց բարձր մակարդակի վրա է գտնվում մեր ռազմական համագործակցությունը, ընդ որում Միացյալ Զորախմբի կազմում, որտեղ որ նաև ընդգրկված է 102-րդ ռազմական բազան։ Քննությունը հայկական թե ռուսական կողմն է վարելու բանակցություններն այս ուղղությամբ դեռ շարունակվում են։ Հավանաբար գործը քննվելու է համատեղ։ Այս պահին Վալերի Պերմյակովը գտնվում է ռուսական ռազմաբազայում հատուկ հսկողության տակ։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորգյան, ազդարար։